Ամենապահանջված ու միաժամանակ ամենաշատ կոռուպցիոն ռիսկեր պարունակող ոլորտներից է առողջապահությունը։ Այս ոլորտի շատ դեպքերում հանրային մեծ հնչեղություն ստացած խնդիրներին անդրադառնալու փոխարեն այս անգամ որոշեցինք ներկայացնել այդ խնդիրների զգալի մասի լուսման եղանակներից մեկը, որը մշակվել է քաղաքացիական հասարակության ու կառավարության համագործակցության շնորհիվ։ Բաց կառավարման գործընկերության երկրորդ գործողությունների ծրագրով առողջապահության նախարարությունը ստանձնել էր պարտավորություն ստեղծել առողջապահության ֆինանսական պորտալ, որտեղ որպես չափելի միավոր կլինեին 25 հանրային հաշվետվություններ ֆինանսական։ Ասեմ, որ կայքը ստեղծված է saj.am հասցեով, որտեղ մենք տեղադրել ենք բաց կառավարման գործընկերություն Հայաստան լոգոյով բաժին։ Այլ կերպ ասած, այս հանձնառության շնորհիվ ընդամենը մի քանի կոճակ սեղմելով ցանկացածը հնարավորություն ունի տեղեկություն ստանալ պետության կողմից երաշխավորված ծրագրերի ֆինանսավորման հիմնական ծառայությունների փաթեթի վերաբերյալ, ճշտել, որ դեպքերում կարող է օգտվել պետպատվերի ծառայություններից և ոչ միայն։ Հանրային հաշվետվություններ բաժնում կարող եք ստանալ մեր պարտավորություններով, մենք ստանձնել էինք 25 հաշվետվություն, բայց ներկայումս ֆիքսված տեղադրված են 29 հաշվետվություններ, որոնք բաժանված 7 խմբերով են խմբավորված. առողջապահության ոլորտի ֆինանսական ցուցանիշներ 14-15 թվականների ընթացքում պետական պատվերի շրջանակներում մատուցված բժշկական օգնության և սպասարկման վերաբերյալ հաշվետվություններ, առողջապահության առաջնային պահպանման ծառայություններ մատուցող բժշկի մոտ բնակչության գրանցման վերաբերյալ հաշվետվություններ, ամբուլատոր այցերի վերաբերյալ, ԱԱՊ բժշկական կազմակերպությունների խրախուսական ֆինանսավորման նպատակով կիրառվող գործունեության գնահատման որակական ցուցանիշների վերաբերյալ տեղեկատվություն։ Յուրաքանչյուր խմբում ներկայացված են մի քանի հաշվետվություններ, օրինակ վերջին 2 տարում պետական միջոցների, որ մասն է տրամադրվել առողջապահության ոլորտին, պետպատվերի շրջանակում ինչ ծառայություններ են մատուցվել։ Օրինակ սրտի անհետաձգելի ծրագիրը, քանի որ իրականացնում է առողջապահության նախարարությունը և շատ բարեհաջող, մենք տեսնում ենք պետպատվերի շրջանակներում իրականացված սրտի վիրահատությունների և ինտերվենցիոն սրտաբանական միջամտությունների դեպքերը ըստ ծառայությունների հիմնական խմբերի։ Ասեմ, որ սրտի ծրագիրը իր մեջ ներառում է ստենտավորում, բաց վիրահատություն, արիթմոլոգիա, բալոնային դիլատացիա և կարանարա անգիոգրաֆիա։ Առողջապահական ոլորտին վերաբերող այս հանձնառության մշակման փուլին ակտիվ մասնակցել են շատ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք այս հանձնառության շնորհիվ ստացած ինֆորմացիան կարող են օգտագործել ոլորտի ամենատարբեր խնդիրներին անդրադառնալու համար։ Քաղաքացիները տարնջվելու, ծառայությունների որակը բարձրացնելու և այլն տեսանկյունից շատ մեծ առաջակայել ապրել, և մենք անելիքներ շատ ունենք և առողջապահության նախարարությունը, և առողջապահության առողջապահական հաստատությունները, տարբեր բուժ ծառայությունների պրեսկուրանտներ, ռեյտինգները բուժական հաստատությունների, ասենք ինչու չէ, ես կարող եմ երազել, որ ես տանը նստած կարող եմ օնլայն թերապևտի մոտ նշանակում ունենալ, վստահ լինելով կամ երբ գնում ես, ենթադրենք թե պոլիկլինիկա, այնտեղ կարողա մի ամբողջ ժամ կորցնեն քո անկետան գտնելու վրա կամ և այլն, ես ահագին ժամանակ կարող էի տնտեսել։ Տեղադրված հաշվետվությունները տարեկան հաճախականությամբ են, բայց հիմա մենք աշխատանքներ ենք տանում նաև որոշ հաշվետվություններ եռամսյակային կամ կիսամյակային կտրվածքով ներառելու համար։ Ուղղակի որոշ հաշվետվություններ իրենց իսկ բնույթով իրենք ենթադրում են տարեկան, օրինակ ֆինանսավորումը դա տարեկան ցուցանիշ է, որ մենք ինչ-որ փոխել չենք կարող, բայց ուղղակի սրանք մենք տեղադրելուց հետո հասկացանք, որ հետաքրքրություն կա և հիմա ներառում ենք նաև աշխատանքները տարվում են, որ կիսամյակային և եռամսյակային հաշվետվությունները տեղադրվեն, այն հաշվետվությունները, որոնք որ հնարավոր են։ Օրինակ սրտի, հա, օրինակ հենց սրտի ծրագիրը կամ սոցփաթեթի կանխարգելիչ բժշկական քննությունը եռամսյակային, և բացի դրանից մենք նաև նախատեսում ենք հերթագրումների վերաբերյալ հաշվետվություն տեղադրել, մոտ օրերս պատրաստ կլինի, որպեսզի մարդիկ իմանան, թե որ բուժհաստատություն դիմելուց իրենց հերթը երբ
կհասնի եւ երբ կարող են ստանալ բուժօգնություն։ Հանրությունների մշակմանը զուգահեռ ԲԿԿ կենտրոնական գրասենյակը մոնիտորինգ է իրականացնում։ Արդեն 3 տարի Արտակ Քյուրումյանը որպես անկախ հետազոտող Հայաստանի ներկայացուցիչն է։ Նրա գնահատականով այս տվյալների հրապարակումը լուրջ քայլ է, բայց այդ տվյալները պետք է մաչելի լինեն բոլորի համար։ Ցանկալի է, որպեսզի հանրային իրազեկումը եւ այս պարտավորության եւ մնացած պարտավորությունների հետ կապված ավելի բարելավի, որպեսզի հանրությունը քաղաքասարակությունը տեղյակ լինի այն գործիքների վերաբերյալ, որոնք հասու են դառնում նրան, ինչպես նաև ամբողջ հասարակությանը, ինչպես ԲԿԳ շրջանակներում ստանձնած պարտավորությունների կատարման, այնպես էլ այլ նախաձեռնությունների արդյունքում։ Այս հանրության շնորհիվ առողջապահության ոլորտի շատ հարցերի պատասխաններ հասանելի ու թափանցիկ են դարձել, ասում է անկախ հետազոտող Արտակ Քյուրումյանը։ Վերջնական գնահատականը, սակայն, կարող է տալ միայն քաղաքացիական հասարակությունը։ Պարտավորությունների կատարումից անմիջապես հետո դժվար է գնահատել ազդեցությունը, որովհետև հանրությունը պետք է տեղեկանա գործիքի մասին, սկսի օգտագործել այդ գործիքը եւ հետո պարզ կդառնա, թե ինչքանով է այդ գործիքը համապատասխանում հանրության կարիքներին, ինչքանով են այն ՀԿ-ները, որոնք զբաղվում են առողջապահության ոլորտով, քննարկումների մեջ, քննարկումներ են ծավալում կառավարության հետ, կարողանում են այդ գործիքները օգտագործել, ինչպես տարվող քաղաքականությունը մոնիտորինգի ենթարկելու համար, այնպես էլ առաջարկություններ ներկայացնելու համար։ Նախնական տեղեկատվությամբ, ինչքան ես եմ տեղյակ, այդ սայթ արդեն իսկ եղել է 10,000 այցելություն։ Բաց կառավարման գործընկերության գործողությունների երկրորդ ծրագրով մշակված այս հանձնառությունը նպատակ ունի ցույց տալ, թե ինչպես են առողջապահության ոլորտում աշխվում պետական միջոցները։ Այն այս ոլորտում հաշվետվողականությունն ու թափանցիկությունն ապահովելու ուղղությամբ քայլ է քաղաքացիների վստահությունը մեծացնելու համար։ Սոնա Հակոբյան, Վարազդատ Եղիազարյան, Երկրի շաբաթը։